ժամանակին, երբ ես 24 տարեկանում տեղափոխվում էի ԱՄՆ սովորելու համար, դա շատ ուրիշ որոշումների ցանկ է versus երբ որ 30 քանի տարեկանում տեղափոխվում ես մի այլ երկիր ու նայում ես ավելի երկարաժամկետ ապրելու, կարիերայի, ընտանիք կազմելու, երեխաներ եւ շատ այլ հարցեր։ Ես այս վերջին տեղափոխության ժամանակ օգտվել եմ Internations կոչվող զեկույցից, որը հարցումներ է իրականացնում էքսպատների շրջանակում, որոնք բնակվում են շատ տարբեր երկրներ։ Ու ինձ թվում է շատ հետաքրքիր ձևով են իրենք առանձնացնում այդ բլոկերը, որին պետք է ուշադրություն դարձնես։ Դու կարող ես կարդաս 20 հոդված Google-ում, հարցնես ChatGPT-ին, գնաս ինքդ անգամ այդ երկիր այցելության, բայց այդ շատ սահմանափակ ինֆորմացիա է։ Ամենաճիշտ ինֆորմացիան են մարդիկ, որտեղ այդտեղ բնակվում են, ցանկալի է մարդիկ, որոնք կյանքի նույն փուլում են քո հետ,